Rani das Megar Kurti Mech, Pitigartam, Sanutemi Resun Hamarner, Isus Kase, Yeget Inti, Polor Hoknat Snebu Pernavor Batsne, Yet Yes Tes Pidi Hamchetsne, Im Lutus Serverarek, Yet Ins Mesorvetsek, Or Hezem Surdov Konar, Yet Teran Terun Hakustujum Bidikatnek, Wasen Sie im Lutus Kapsre, Yet im Peres Tepe. Minchka Badrastei, I saw about come. The Galitite, Jesusi, I suppose here, Amenen, Arach, Uvatein, Gurunagan, Junshum Nere, Darabo Neru. Perian Neru, Gurunagan, Arach Nort Nere. Gazmatein Tangma, Gorgapar Ganar, Bets, Hyru, Das Nere, Gamon Nere, Orek Nere. Borons Hanazantila, Bardatir, Bardagan. Bardagan chumne, color anons voron kuzein aspata hajo kyank mahapri. Ais pasmativ, yev yerpemen animast, orink neru serhum neren, yev chista bahan chutenen, shat martik, hoknats dan chuvat yev jenshavate. Matyo Sevedrani, Sancho, Rufiero, Tamari, Mech, Jesus, Gutadavarde, Polor, Ein, Bokevor, Arachnort, Ner, Boront, Irents, Jovurti, Usevun, Vra, Zaner, Her, Zedere. Eis, Jinchvats, Amsevun, Jesus, Gner, Gatsne, Yerek, Arachard, Ner, Gam, Yerek, Telatutune, Vorong hankustyun vidishnoren irents khorovahuis serderum. Arachin telatutyuna, vor Jesus gne hedevialne. Zanar per groner gharagre vor ir motkan. Nagadetsek Jesus chi ser Masnaketneru kratz kirkere gartatek. Jesus chiser hama kumarneru masnaktsetek. Jesus chiser artsagurtarek. Jesus chiser hokepanneru pujaranner aitseletek. An barzaves hoknadanch martots gehrabre vor in vodka. Yedetser anhankstutyuna zakum araze ndanegan haraperutyunere gronagan hartsere arghchavagan khntirnere yev kam dndesagan dzhvarutyunere tarperutyun chiner vordev tser arachin kayle bidila Jesusi modenal mian Jesusi meche vor hankstutyun gernak ktner Չկա ուրիշ անցումը, կամ ուրիշ կազմակերպությունը եւ կամ հաստատությունը, որ մեր վրդոված հոգիներուն հանգստություն շնորհելու կարողություն ունենա։ Ուրեմն Իսուսի առաջին թերակությունը հոգնած ճնչված անձերուն իր մոտ կան է։ Երկրորդ թերակությունը Իսուս կսե իմ լուծը ձեր վրա է, իմ լուծը գրեցե։ Լուծը պայտաշեն շրջանակներ, որ գտր վեր երկու կենթանիներու վիզերում վրա, եվ անոնց գզու քորդեր, որպեսի միասնապար գարգմը կշեին եվ գամ արգմը հերգեին։ Սորապար երկու եզեր, կամ երկու ծուլեր, կամ երկու ցիեր իրար հետ կզուկորտվեին, իրար հետ կգապվեին լուծի միջոցով։ Լուծ պարը նմահապես կգործածվեր փոխաբերական իմաստով,
նկարագրելու անցմը եւ կամ ասկմը որ ուրիշի կամ օդարի դիրապետության ենթակա դարձած է օրինակի համար Հիսուսի ժամանակ հրեաները հրոգմիական կայսրության լուծին տակ կապրեին Երբ Հիսուսին հետ լծվենք, անոր հետ կմիանանք, և Հիսուս կլա մեր լծագից ընկերը։ Եվ իսկապես մեծ մենաշնորհն է մեր նման մահկանացու անձերուն, որ Հիսուսի լծագից ընկերը դառնանք։ Եվ երբ Հիսուսի լծագից ընկերը դառնանք, ան լուծին ծանրության մեծ մասը գգրե, և մեր պերը կթև գմնա։ Երորդ թելատությունը, որ Հիսուս գնե հետևյալն է, ինձ մեզ օրվեց է։ Շատ բան գրնանք Հիսուսեն սորվիվ։ Հիսուսեն գրնանք սորվիվ ինչպես ասպատարաջով կյանք մապրիվ։ Հիսուսեն գրնանք սորվիվ ինչպես գրնանք Աստո գանք ու գարարել, Հիսուսեն գրնանք սորվիվ ինչպես խաղաղ հանքիստ կյանք ունենալ այս պոթորգալից և դակնաբալից աշխարի մեջ։ Առաջին տարաշրջանին քրիստոնյական և գեղեցին հուզող մեծապույն խնդիրը գվերապերեր այն քրիստոնյաներուն, որոնք նախավես հեթանոս էին։ Հրեա քրիստոնյաները կբանչեին, թե քրիստոնեացած հեթանոսները մգրտվել է, մեջ պետք էր թլփակվեին և Մովսեսի օրենքի կանոններուն ենթարկվեին։ Այս հարցը լուծելու համար Հակոբոս կամ Հակոբ Դիարնեղբար Արաքյալ Եզերական ժողով մկումարեց Երուսաղեմի մեջ։ Եվ այդ ժողովի եկեղեցու առաջին Եզերական ժողովը, որ դերոնցավ Երուսաղեմի մեջ, նկարակված է Կործ Կարապետոց գրքի 15-րդ գլուխի մեջ։ Անգետը դրեգալանք, թե համակումարին Ադենաբեդը, Պետրոս Արաքյալը չէր, այդ Հակոբ Դիարնեղբար Արաքյալն էր։ Հակոբ Հիսուսի եղբայրները մեկն էր, որ Հիսուսին հավատաց հարութենեն վերջ և Երուսաղեմի եկեղեցվո առաջին ոգևոր առաջնորդ եղավ և իր կյանքը կնկեց նահատակությունով, նահատակվեցավ Երուսաղեմի մեջ և անոր մարմինը տաղված է Երուսաղեմ Սրբոց Հակոբյանց հայոց տաճարին մեջ, ավակ խորանին դար։ Իսկ Երուսաղեմի հայոց պատյարքարանը կառուցված է Հակոբ Դիարնեղբար Արաքյալի բնակավայրին վրա։ Այդ համակումարի ընթացքին Տարբեր պատվիրակներ խոսեցան, իրենց կարծիք հայտնեցին, և հետո երկար աղոթելը վերջ, երկար հարցաքննությունները վերջ, Պետրոս Արաքյալը գեցավ և եկեղեցիներու պատվիրակներուն ըսավ հետևյալ, որ արձանված է Կործ Կարապետոց գրքի 15-րդ գլուխի 10-րդ համարի մեջ։ Ինչ ըսավ Պետրոս Արաքյալը։ Ինչու աշակերտներու բարանոցին վրա գուզեք տնել պերմը, որ ոչ մեր հայրերը և ոչ ալ մենք գրծանք գրել։ Այս խոսկու ուղված էր հրյա քրիստոնյաներուն, որոնք կբնդեին, թե քրիստոնները բետքի Մովսեսի օրենքներուն և կաններուն հետևեին։ Պետրոս համարցավոր է նսավ, որ իրենց նախահայրերը և իրենք ծախոված էին
այդ օրենքները վայելու մեջ։ Օրենքի տարը անցած էր, օրենքի տարը փոխարինված էր շնորհավատքի և շնորհքի տարով։ Այսօր փրկությունը չի ստացվի օրինաբաշխությունով կամ օրինաբանությունով, այլ հավատքով և շնորհքով։ Այդ եզարական ժողովի վերջին որոշումն էր, որ քրիստոնյաները այլևս ստիպված չեն հետևելու Մովսեսի ծիսական օրենքներուն։ Հիսուսի ժամանակակից հրեաները ընդրություն ունեին, թե ինչ տեսակ կյանք ուզեին ապրի։ Ուզեմ այսօր թելադրել ձեզ, թե առանք հինգ տարբեր տեսակ ապրելակերպերը մեկը գրնային ընդրել։ Առաջին, գրնային նմանիլ մաքսավորներուն և սատուգեցիներուն հրովմիացիներուն հետ համակորձակցելով։ Մաքսավորները և սատուգեցիները հրովմիացիներուն չէին ավեր։ Հրովմիացիներուն գսիրեին և մյուս հրյաններեն դարբերեին, որև չէին ուզեր հրովմիացիները իրենց երկրեն թուրս վտարվեին։ Անոնք ուզեին հրովմիական կայսրության հովանավորության դագաբրիլ, որտև գվայլեին որոշ, ստացած էին որոշ առանց նաշնորհումներ։ Մեծապես հարստացած էին և իշխանության բարձր դիրքերով ասած էին։ Ուրեմն, առաջին տարաշրջանին ապրող հրեաները գրնային նմանին մաքսավորներուն և սատուգեցիներուն հրովմիացիներուն հետ համակորձակցելով հարստություն ամբարել և բարձր դիրքերով ասել։ Գիտեք, հրովմիական դիրաբերության ընթացքում հրեաներու քահանայապետները գնդրվեին հրովմիացի կառավարիչին կողմը, Հրյաստանի հրովմիացի կառավարիչը գնդրեր հրեաներու քահանայապետ։ Եվ հրովմիացիներու դիրակալության ընթացքում հրեաներու քահանայապետները բոլորն էլ սատուգեցի ընտանիքները եղած են։ Ձեն սատուգեցիները առանց նաշնորյալ թիպք ունեին։ Երկրորդ, գրնային ընտրել ապրիլ փարիսիցիներուն նման, կապելով օրենքի կանոններուն, ավանդություններուն և տիսակատարություններուն, և չանալ այդ կերպով փրկվիլ։ Փարիսիցիներուն համոզումն էր, թե եթե Իսրայելի ժողովուրդը մեկ օր կարողանար Մովսեսի բոլոր օրենքներուն հնազանդիլ, Մեսսիան պիտի գա։ Առանք կգարձեին, թե իրենց փրկությունը կապահովեին օրենքներու և անիմաստ ավանդություններու հետևելով։ Ուրեմն, այս կա երկրորդ ընտրությունն էր, որ առաջին տարաշրջանի ապրող հրեաները գրնային ընդունել։ Երրորդ ընտրությունը, գրնային միանալ նախանձահույս բոլերանդներուն, որոնք իրենց արդակին պատմությանին տակ միշտ կգրեին թաշումը, որպեսի եթե բադեղ արիտը ներգայնար, այդ թաշնով հրովմիացին մսպան է։ Նախանց
անցահույս բոլերանտները ուզեին վայրակ միջոցներով և արյունահեղություններով Աստծո թագավորությունը հաստատել այս երկրի վրա։ Չորրորդ, մարդիկ կրնային միանային էսեններու աղանդավորներու կամ էսին կոչված աղանդավորներու, որոնք հանգութենեն մեկ ուսացած կյանք մկապրեին։ Հանգութենեն զատված էին, մարդոց հետ շկում չեին ունենալ, փոքրիկ համայնքներու մեջ կապրեին իրենց սրտությունը վահելու համար։ Հինգերորդ մարդիկ կրնային Հիսուսի աշակերտ դառնալ։ Ստանալ փրկություն, մեղքերուներում վայելել ուրախություն, ներքին ուրախություն, բավարարություն և խաղություն և անշախնդիր սիրո ուժով բարեկարգել աշխարհի վիճակը։ Այս են հին գնդությունները, որ առաջին տարաշրջանի մեջ ապրող հրեաներ ունեին։ Շատ քիչ էր, ճիշտ ընտրությունը կատարեցին։ Շատ քիչ էր, որոշեցին Հիսուսի աշակերտին։ Փարիսեցիները ամենաշատ հետևորդները ունեցան այդ ժամանակ։ Հետաքրքրական է, երբ նշմարենք, թե այսօրալ այս հինգ տարբեր խմբավորումները գոյություն ունին։ Ովքեր են այսօրվա մաքսավորները և սատուգեցիները։ Անոնք, որով իրենց ամբողջ կյանքը գվատնեն աստեցիկ մարդոց հետևելով, որպեսզի անոնց միջոցով բարձր թրքի ասնին և անոնց սեղաններեն ինգած հացի փուշուրներով գերակրին։ Ովքեր են այսօրվա փարիսեցիները, օրինաբաշները, օրինաբահները, ավանդություններ, հին ավանդություններ պաշտպանողները, ովքեր են այսօրվա նախանցահույս մոլերանտները, իսլամ ահապեգիչները, որոնք փրնի ուժով, բայրակ միջոցներով բուզեն իրենց կրոնքը և սովորությունները բարդացրել աշխարհի մարդոց վրա։ Ովքեր են այսօրվա էսինները, ճգնավորները, բանականները, որոնք հանգութենեն մեկ ուսացած կյանք մգապրի։ Սիրելիներ, միակ կարևոր որոշումը, որ գրնակ կատարել այսօր, հետևելին է դեր Հիսուս Քրիստոսին, որտեղ միան Հիսուսով է փրկությունը և կյանքը և ամաղությունը և նաև սրտի հանգստությունը։ Որ Հիսուսեն հեռու կմնա, կնմանի ալեկոծ ծողումը, որ երբեք հանդարտություն պիտի չունենա։ Հիսուսին ապավինողն է, Հիսուսին վստահողն է, որ սրտի և մտքի խաղություն ունենա։ Դերորդն է մեր բոլորին, որ ճիշտ որոշումը կատարենք, ճիշտ ընտրությունը կատարենք։ Եվ հիմա